Ավել շուտ արա։ Այն մնաց ասել տունից։ Դուր, այդ վեշերը դու ինձ հետ վիրետ դիս։ Ելենան է կավարա շուտ արա։ Դու դրանք ինձ։ Վերջ Էլենա ջան։ Վերջ։ Դե մենք ենք ստեղծավ տանը։ Ոնց ասեմ, տենց է։ Հա, մեռնեմ քեզ։ Տղեկին է։ Մեր աղբերությանը մեր կողմից երկար բարևներ, քաղցր, քաղցր։ Ասա գրնում բեսամ կարոտել է, Լյոշ ջան։ Ապես դե սա օդպուս կպցնեմ ու գալիս եմ։ Հա։ Բեսամ ո՞րն է։ Հենց հիմա։ Հենց այսօր։ Բա ո՞նց։ Որտեղ է թերախոսը։ Պարոն կապիտանն է։ Ես հերախոս ինձ պարոն Բշտիկյանն է տվել։ Ո՞վ է տվել։ Պարոն Բշտիկյանը։ Բշտիկյան, արի։ Այ քեզ բան։ Դու ազատ ես գինուսը։ Լսում եմ։ Պարոն գնդապետ, Մայոր Բշտիկյանը ներկայացել է ձեր հրամանով։ Արի Բշտիկյան։ Ինչի՞ ես զինվորին հեռախոս տվել։ Մի անգամ էլ եմ կրկնում։ Ինչի՞ ես զինվորին հեռախոս տվել։ Պարոն գնդապետ, ես դա արել եմ, որ զորամասում կարգ ու կանոն պահպանվի, որպեսզի բոլոր անկարգությունները բացահայտվեն։ Ես չեմ հասկանում, դու գալիս ես ինձ մոտ, ասում ես, որ կրտսեր սերժանտ Մակարյանը իր մոտ հեռախոս է պահում, այս դու հանում ես զինվորին հեռախոս ես տալիս, որ ինքը քեզ ինֆորմացիա տա։ Ես ի՞նչ կապերի մեջ ես զինվորների հետ, հե՞, Մինասյանի Մուսայլյանի դեմ ես ելել, ասում ես, որ սպան իրավունք չունի նման ձևով շփվի զինվորի հետ, հորացել ես, որ սպան զինվորի հավաքը կեննա։ Ես զորամասում չի ծառայ, ես իրան տեղափոխում եմ ուրիշ զորամաս, մեզ նման զինվորներ ու սպաներ պետք չեն։ Պարոն գնդապետ, ես այդ արել եմ մեր բոլորի շահերից ելնելով։ Բոլորի շահերից ելնելով, դու պետքա զինվորին սովորացնես, կրթես ու պետքա չչարաշահես քո պաշտոնն ու կոչումը, իսկ այն զինվորը, որ այսօր իր ընկերներին է դավաճանում, վաղը կռվի դաշտում քեզ է դավաճանել։ Թույլ կտաք, պարոն գնդապետ։ Ոչ մի կեր։ Եթե ես մյուս անգամ տեսա, որ դու զինվորների հետ նման հարաբերության մեջ ես մտել, դու այս զորամասում չես ծառայելու։ Հիմա գնա շարային մաս, ասա, որ քո գործերի մեջ խիստ նկատողություն գրանցը։ Լսում եմ։ Պարոն ընդհասպա թույլ կտաք դիմել։ Դիմի։ Պարոն ընդհասպա, ինձ արձակման թերթիկ կտակ։ Լևո, երեկ չտվեցի այդ տղա։ Հա, տվեցիք, բայց երեկ չստացվեց իմ դուրս գալը։ Բայց ինչի չստացվեց։ Դե ասեցի ձեզ, չէ, հրաման էի կատարում։ Հա, լավ էր անում հրաման էր կատարում, բայց այսօր չեմ կարոտա։ Ու ես ամեն օր արձակման թերթիկ չեմ տալու։ Բա որ եկան Մատյանը ստուգեցին, չեն ասի Մուրադյանը, Սաղեկյանը չի ամեն օր դուրս գալի։ Կասեն։ Շնորհակալություն։ Թույլ կտա գնալ։ Գնա։ Թող մի քանի օր անցնի կտամ։ Չէ, պետք չի։ Ես իրականում եկել եմ շնորհակալություն ասել երեկվա արձակման թերթիկի համար։
Նեղած կտտղա դուրս եկավ։ Ես ու միս նեղանը։ Եկամ մեր հիվանդը։ Հեն հոլուրս բան չկար։ Փչացած ատամուն էր բուժեցին։ Իչի Ջամշեան։ Երենա ջան, մի հատ գլխացավի դեղտվել, գլուխս ահավրցավում։ Արա, հիմա ոնց ինչն եմ Հակոբյան։ Չգիտեմ։ Իչի Ջամշեան, գնա վաշտ։ Ա, վեսա բարոն Վարդանյան։ Եթե ինչ ես փորդ գրկե։ Պատ ես գում։ Ա դե մի քիչ էս թեթևերի բարոն Վարդանյան, հա։ Յա, լե ինչի՞ դրանք էդ ինչ է, ի՞չ, ի՞չ, ես մեքենայի մեջ այնքան շոկ ա։ Ի՞չի դե վայա։ Հեսա բարոն Վարդանյան։ Ոխ, մի քիչ հանգստանամ իջտեմ էլի։ Այդ որ սրսկին են լրիվ թմրել ա, հա։ Այդտեղ լինդը տենց սրսկի, ու ուղղի դել չեն սրսկի։ Բարոն Վարդանյան։ Լինդս են սրսկի, բայց ցողսեն ժանս էս լրիվ թմրել ա, էլի։ Հա։ Նա աչքերիս։ Աչքերիս նայ ասի։ Ես քո հոգի խորնա, հա։ Պարոն Վարդանյան։ Իջի։ Յարա ոնց իշնեմ արա։ Ե՞, այդ Բիվեկը դու համբարձում ես։ Բայց ես տաքսի չէի պատվիրել։ Դե լավ, եկե եկել ես։ Ե՞, չհասկացա ես, Բիվեկը բերք են տվել։ Լավ, սուս մնա։ Ջամշարակ մտնում ես զուգարան դու։ Վաղվանից ես Բիվա եմ ցավելու, հա։ Ջամշարակ մտնում ես ներս տա։ Համբարձում, դու էլ թափով ես Բիվեկը տանում ես ճաշարան, ու նենց միտեղ կորցնում ես, որ ոչ մեկ չտենա, եղավ, թաքուն գնում ես։ Հա, բայց ես ես չեմ գնա։ Համարցում ես Վարդանյանը գալու է ու սենց տենալու է։ Հիմա վազում ես, որ ոչ մի բան չնկատի, դավայ։ Այ մարդ, ասենք ես սենց գնամ տենալու են, ասեն այստեղ են հղի է։ Բազի արա։ Քեզ որ կանգնացնում եմ, ինչի՞ չես լսում։ Պարոն Վարդանյան, լավ չեր զգում իրան, արագ բերեցի զուգարան։ Չեմ հավատում, Հակոբյան։ Ասում եմ, կանգնի, վազում ես, հա։ Դիտողներն են կարող, որ ես վազեմ, հա։ Ինքան վազած եմ որ։ Դուք ստե ինչ-որ բար եք թաքցնում։ Հա, հա, երկու րոպեից լինեք իմ մոտ ու հատ-հատ զեկուցեք, թե ինչ խաղեր եք խաղում։